Այժմ բարև բոլորին ցուրտ խամիկ բիմենջին դրև ու մահացու վայրեշքի հաջորդ սերիանը թազա աշխարում ումեն այսինս միատ դաժան տրասը ժողովուրդ ջան ու այսօր մեր բոլոր մեքենաների հիմնական միսիան պետք է լինի որ իրանք ամբողջ ճանապարհը անցնեն եւ գան հայցեն այս ճանապարհի ամենավերջը չգիտեմ այդ իրավունքը կստացվի թե ոչ բայց մի ով որ հասնում որ մեքենա որ հասնի ստե ինքն էլ հաղթում ու այսօր մեր վիդեոյի մեքենան են հայ ջան BMW M5 CLS 600 Opel Niva E60 Mercedes 211 կուզով E-Class ZAP ու Tesla Model X կոմենտերում այժմ գրեք թե դուք որ մեքենայի կողմից եք իսկ մենք գնացինք առաջինը հայ ջան կսկսենք BMW M5 E10-ից դավ վայրենի մեկը դրանք հələ F5-ն ասում M5-ի իշքան կտեվի իշքան կգնա աղբեր ջան դրանք հələ իշքան կզքի արասեմ մի անգամից դա ցավոք դս բան եղա վայրեշ կատարես բայց նորմալ է նորմալը արդեն նորմալ չի աղբեր ջան դա արդեն բավջե նորմալ չի արասի շուտ շուտ եկար այդ ցավ դեմ գոլ է դա ասենք թե չէ դավայ երո սպիդոմետրն ենք մոռացել միացնենք միացրեցինք ու էթում արասի բրդում լավ էլ էթում վայրեն ու կատաղած BMW դզվի աղբեր ես դզվի հələ որ շանակում է հələ որ ճանապարհը շանակում է հələ որ նորմալ է դավայ քես տնամ բրդում պեստամ լավ այդ ու մոտորին բավջե ոչ մի բան չի ղեջողում եք այդ ուդարից հետո ստեսա մի հատ ենք թռնում ես հենց ինադու միշտ գազ եմ տալու որ ասենք ոչ մի ավտոն ես դանդաղ չգանք էլի այսինքն պտենս գազելով ակուրատ ինքանք ու ստեսյո ստե արդեն ինքը երկրորդ դքից հետո կոնկրետ բարի գնաց չէ աղբեր ջան հաջորդ հայ ջան մերսեդես մեն CLS 63 AMG գնացենք դրանք էլ CLS-ի իշխանք եթե աղբեր ջան տակ նու Վաճի փոքը տեղից դե արդեն դաշան ձևի ինգավ հիմա ցույց ուզում դեմը տենամ նու հա դեմը շատ տականք վիճակում է արա չես շատ վատան գնելու ասի դաշի կարող չէ թարասը գլուցել է քրփոքի վրից արա չէ իշու վրոցի գազ վեկալում բայց ավտոն չի եթում Սիելեժան դու շաշուտ մեռար ախտերս ցավոք սրտի հաջորդ հայաջան ասած մերսեդես մենս 600 հայաստանի դրոշով սենս միքի ինքը միքի բլաս վիճակում է բայց զատով վրա նայական դրոշ կա դա ինքը իշքան կետա դա ինձ թվում է դա լավ է կետա ախ բայց իշքանը որ ինքը բլաս վիճակում է վրան բամպեր բան չկա դավ է 600 քես տենամ օրեսի բայց շատ վատ տրավ մի տեսա կլնայում ենք բամ վայ հորը սարը վրա ակը մի անգամից տրավ էսել չի է թայ ցավը տանեմ հլը Ну моторը, չէ, всё, моторն էլ ամեր մի անգամ։ Դաժե CLS-ին չհասանք, այ ծավը տանեմ, որ լավը։ Հաջորդը Opel Astra G-ը ջան գնացինք։ Հայաստանի ամենապոպուլյարնի ավտոներից մեկը, աղբեր ջան, թե տաքսիստերի մոտ թե ընդհանրապես, բաբշե։ Ահա շատ են ազգալ էս ավտոները, իսկ դուք եք նկատել, տենակ իշքան կետա։ Դզվի բրատ, չի, արդա շուրն յար այ ծավը տանեմ, բրա։ Ինչի՞ մար դու տեն շուր եկան։ Արա բայց լոպի ակերին վրոցը շատ բան չի եղե։ Ինքը դարձել է բան, քիչ տենց բանանի նման ավտո, կոնկրետ Opel բանանա դարը, բայց Հələ դե առաջե դեմը ասես դեմի քաշով ու վсё վարիա գնաս հաջորդը ասես կիսա օֆրոդի համար նախատեսված նիվայա վրան էլ լոդ կա ես երևի գնացել են զուգ բռնելու աղբեր ու տենց եկել են հիմա տեստ ենք մասնակցում հայաջան ձեզ եք ընտրում անպայման բաժանորդ գրվել կարելի ովքե դեռ չեն բաժանորդ գրվել լայք եդրեք ու կոմենտերում գրեք թե հաջորդ վիդեոյի մեջ որ մեքենաները կուզենք տեստենք ու ստե մենք կեսը լողալու ենք աշկես օրես ինչ եղավ արա բայց շատ բան չի ծրվել ճոգ ես տենց ուդարից հետո տենց ուդարից հետո ասենք եթե BMW կամ Mercedes-ներ ավտոյի կեսը ուժը կլղոզվեն ընկեր ասֆալտի վրա BMW-ն ասեն նորմալ է, բայց ինձ շատ բան չի եղել, դաժե հեսա կարող է այդ համի ատել, հլը։ Հլը դզի, բրա, դզվի։ Արա ինքը եթում էր, բայց դեմիակը որ ասենք սենց ծրվել է կոնկրետ աղբեր մոտել է մոտորի մեջ, արդեն всё աղբեր ջան։ Հաջորդը հայ ջան BMW M5 E60, գնացինք դրանք հլը E60-ը ոնց կետա։ Ու F10-ից գոնե շատ է, աղբեր ջան, ցոտիկի E60-ը ավելի պոպուլյարն է ավտոյա, քան F10-ը, դավայ բրա, ակուրատնի թռանք, սիրուն, պետքա որ կաթվի նման 4 ֆոտի վրա իշնես։ Բամ, որ նորմալ է, սամ լավիճավ դաժը, ծախսես ավտոներին չեն կպում աղբեր ջան, CLS-ին բային անսանք, սաղ չոտկի է, մոլադես BMW արա, դզվի բրատ, դզվի, փորձում ենք ուղենք, գազը չենք թողում, դաժը բամբերը վրեջ չի պոքվի ջողում է, սրանք է, ոգի թետև ծրվել է, նա թետև պոլիշան եք աղբեր, սաղ կդզվի, ստե մի ատել ենք թրնում, արա սեսի շատ դաժան վայրեշկա կատայելու, ստե լինայում ենք, Ոյ, որոս դե կողքերը ոչ ծրվավ, բայց դավայ բրատ, ինչի՞ վերջ կարող է լեստի։ Որոս F10-ը եկի ինչի՞ վերջ կան։ Լավ է, դուք ու մեկանք F10-ին անցենք, բայց ինչի՞ վերջ հələ չենք էլի աղբեր ջան, դրա համար հələ որ E60-ն է չկրած։ Հաջորդը E60-ի կոնկուրենտ Mercedes-Benz 211 կուզով E-Class E63 AMG, դավայ։ Եշկա ջան, քես տենամ աղբերս, տենանք դու ինչի՞ որ կհասնես, որոս։ Սկսած ուժտած թեթև ծրին։ Ակուրատնի, լավա, դաշը։ Դաժե կարելի ասել ինքը E60-ի նման դա սիրուն 4 ֆոտի նման կացիկի նման կայնա, իջավ։ Так, նայում ենք։ Նորմալ, հələ որ բեսամ լավ ենք գետում, հələ որ բեսամ քուն ենք գետում, դավայ, բայ բրատ։ Սենց որ այս տեմպերով այդքան դաժե E60-ին կարող անցնենք։ Այ այստե դաժան ալնելու։
Զմյատ է սուզում նայեմ դանդաղասած կադրով թե ինչ արլում, արա դեմի բամպեր ուժը չկա, արա տակ նամտը ջոգում ես, վայ, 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 արա ակը պոգվավ, հետևի ձախ ակը պոգվավ ու շուր եկան, շուր գալով ինչ է ուր կետ ասպրատ, F10-ին անցան ու դաշը եվածույին անցան, վարա իստիված էլսը։ Հաջորդը լեգենդար Զապարոժնի, դես չգրեմ, Զապարոժնսը գոնեն տրամպլենից, որ թրնենք ասենք արագությունուք երիքի, որ ինքը ասնի, բայց Սյոտիկը դքիվերից ենք էլ է, թուպար ուշի 130 հետումը վայրերին, նվարենն է վարենք աղպեր վայրենի, տակ, դավայ, սիրուն, սիրուն, ակուրատնի, ակուրատնի, նորմալա, մեզ համ դաժե նորմալա, ռոսիս նոյի մատրոգորը, արդենք մատրոը սապագաժնիքի սկելին, բաս դեմնա բագաժնիկի դրա, բայց լստն եք ինչ եղել այ աղբեր։ Պրտոմ այդու մալ ինքը դեմի ակտը ստը ծրված բան։ Մալա դե զապա աղբեր, սոտուկի զապը մնում է զապ։ Դակ դակ լավ իշքան ասած կզը, քեսիս որ եթե էստե բովեն, հա, բրիկի բրիկի դանդաղ է այդում, ու շատ չի կարա ջոգ, ոս այսը թրնի, դա ջոգ չի թրնի էլ։ Արա, անվարիատը չի թրվել նեջ զները անում։ Դզի, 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 բրատ, դզի, դավայ, դզի, աչակնեսս քարիստը, նորմալա, նորմալա, ես հետևի մատորոս զապի, Գոս դիքը մշելա շել ենք աղպրես, որ բես չի երեկի ձիա ուժեր ինձ թվումա, ավտոն ավտոմատ աչատանում, բայց ոգում սաղին անցան գիժոգում ես ենգեր, դավայ, դավայ, բրա, դավայ, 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 Սյոս, թե արդեն մերավ աղպեր ժան, բայց օրենքով աղպեր եկանք սաղին անցանք, սաղ չոտկյա, սյո, հնձգանք թինգվենք եշկի բագաժնիքի վրա, ու այերջան վերջի ավտոն Tesla Model X, գնացինք, դերանք հլը էլեկտրական Պրիուս ինչ ա իրենց ներկայացնում, արա դե ասենք ոնց կար ավտոյից իստներս, դաշ ավտոյից ձեն չի գալի, արա սի ամնով վատ, արա բայց սի մի ամի տեղավ իրականում, լավ, եկեք տեսլեն մի ատը շանցնանք, աղպր ժան, հնց մեջ տեղից ակուրատնի պոգվենք, որ կարողնակ ուղությունու պայնք, դա վայ տեսլա, կես ծնամ, արա սոտիկիս տա գորնի մետ արեստական ավտոյության պետք կայլի դնենես անտեր ավտոյ, ավելի հաճելի կլինի, տակ դեմի բամպերը մի անգամից թողեինք, ուստեին կարծեն ընդքնը լավ վայրեք չի կատարելու, արա հա հորսում, հետո մի աչակը մի անգամից վարի գնաց, բայց ինքը հետում է, նայ, արսենա հետում ալ ինքը, որ 230 տակ են գետում, ձերս արոս, իսկ հալա ցույց տալ է, աղբեր, իսկ տեսլայի մատորը մի բան եղել են, մի բան հետո է ցույց տալի հաստատ էս ավտոն, տակ, հլը որ լավ նորմալ հետում ենք, հլը որ սաղ նորմալ է, աղբեր ջան, պահում ենք արագությունը, պրինցիպի այս տեմպերով սենց իրեք ակի վրա կարանք լավ էլի թանք էլի, դաժի կաղոսը զապին էլ ասենք, արա բայց աչակը ինչ հավ, աչակը լավ վարի գնաց է իրականում, բայց սա կանցնի արա սաղին, չխփես, Իտիված էլ, սվարա եկավ տակնք սաղին անցավ, նայի, բայց զապտել էր եսքան էլ, եսի միչե որ կիշնի սենց, եսի ուղում ձախ եմ թեքում, բայց ենքը ձախ չէ թեքում, նայի, կարա ռուլի ձախ եմ պայել, բայց դի տոկում եկանք անցանք, լավ, էլի վաճ, ախպեր, չէ, էլի վաճ, իրոք վաճի, ստացվում ախպեր ճամ, որ առաջ տեղը բրնեց, որ ասենք պայտակ հասավ, տեսլա մոդել X-ը հետո զապույց, հետո արդեն մնացածը, վաճի, վաճի, դե ինչ այժմ այսօրվա վիդեոն այսքաններ, կխնդրեմ անպայման բաժանորդեք ալիքին, դրեք լայքերը և կոմենտ ունենք, թե հաջորդ վիդեոն որ մեքենաները կուզենաք տեսնեք, իսկ մենք կանդեմենք արդեն շատ շուտով, հայրիկ ջան, լավ եղեք.